Տավուշի մարզի Գետաովիտ բնակավայրում ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Խաչաղբյուր գետից դուրս է բերվել 19-ամյա պայմանագրային զինծառայողի մարմինը։ Ըստ նախնական վարկածի երիտասարդն անզգուշաբար սայթաքել է, գլուխը հարվածել քարերին եւ հայտնվել ջրի մեջ։ Տեղի բնակիչները դին հայտնաբերել են ենթադրյալ անկման վայրից շուրջ 800 մետր հեռավորության վրա։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, իսկ մահացածը Պաշտպան հայրենյաց ծրագրի մասնակից էր։ Ի աջակցություն ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի Եվրոմոթորս ընկերության շենքի բակում աշխատակիցները բողոքի ակցիա են իրականացրել։ Ընկերության տնօրեն Աբրահամ Դանագոզյանը նշել է, որ իր զորակցությունն է հայտնում Ծառուկյանի ընտանիքին, ինչին միանում են նաև ընկերության Աբու Դաբիում գտնվող միջազգային մասնաճյուղերը։ Երկուշաբթի օր անագնգալ ժամը 8-ին լուր ենք ստանում, որ այստեղ եկել են եւ ինչ որ քննչական գործողություններ են գնում։ Գալիս ենք այստեղ, մի քանի հոգով մասնակցում ենք ընդհանուր գործողություններին, մեր մոտից վերցնում են 3 սերվերներ, 19 կոմպյուտերներ, լապտոպ եւ աշխատակիցների, բոլոր աշխատակիցների անձնական մոբայլները։ Եվ անշուշտ իմ անձնական մոբայլս ոչ աշխատանքային, որում մեջ 2 համար կա եւ արկրավում եմ։ Ոչ մեկ պատճառ Եվրոմոթորսը Հայաստանում BMW, Mini եւ Rolls-Royce ավտոմեքենաների պաշտոնական ներկայացուցիչն է, որի համասեփականատերը գործարար ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանն է։ Փոթորկաբեր ամպեր են կուտակվել Մոսկվայի երկնքում։ Օդերևութաբանները զգուշացրել են, որ առաջիկա ժամերին սպասվում են հորդառատ անձրևներ, ուժեղ քամի, ամպրոպ եւ տեղ-տեղ կարկուտ։ Եղանակային պայմանների կտրուկ վատթարացման պատճառով բնակիչներին խորհուրդ է տրվում հնարավորության դեպքում խուսափել բաց տարածքներում գտնվելուց եւ երթևեկել հնարավորինս զգույշ։ Չի բացառվում նաեւ տորնադոների առաջացման հավանականությունը։ Թեհրանը պատրաստ է լիակատար պաշտպանության, եթե ԱՄՆ-ն դավաճանի հրադադարի հուշագիրը, հայտարարել է Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը։ Այս հայտարարությունից ժամեր առաջ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր Իրանի հետ բանակցությունները շարունակելու համաձայնության մասին, միաժամանակ պաշտոնապես չեղարկելով գործող հրադադարը։ Թեհրանի հանդեպ ամստությունն ընդգծելու համար Սպիտակ տան ղեկավարը բացահայտել էր իր մահվան դեպքում Իրանին հզոր հարվածներ հասցնելու վերաբերյալ նախապես դրված հրահանգը։ Ըստ Թրամփի, ինքը վաղուց է հայտնվել Իսլամական Հանրապետության թիրախների ցուցակում, ինչն էլ պայմանավորում է Վաշինգտոնի որդեգրած կոշտ ու կասկածամիտ դիրքորոշումը։ Չնայած այս սպառնալիքներին, տարածաշրջանային միջնորդները փորձում են կանխել գործարքի վերջնական տապալումը։ Ալ-Հադաթ հեռուստաընկերության տվյալներով Իրանի եւ ԱՄՆ-ի տեխնիկական խմբերը հուլիսի 12-ին բանակցությունների նոր փուլ կանցկացնեն։ Այս ընթացքում Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանել իրանցի ֆինանսիստ Ալ-Անսարիի նկատմամբ, մեղադրելով նրան գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեիի եւ այլ բարձրաստիճան գործիչների ակտիվների համաշխարհային ցանցը կառավարելու համար։ Կատարի պատվիրակները Թեհրանում բանակցում են իրանցի պաշտոնյաների հետ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև սրված հարաբերությունները մեղմելու նպատակով։ Այս նախաձեռնությունն իրականացվում է Վաշինգտոնի հետ անմիջական համակարգմամբ, երկխոսության վերականգնման եւ հրադադարի ուշագրի կիրառման ակնկալիքով։ Բանակցությունների առանցքում Հորմուզի նեղուցում նավագնացության ազատության խնդիրն է, որը շարունակում է մնալ կողմերի միջև շլուծված եւ վտանգավոր տարաձայնությունների աղբյուր։ Լարվածության նոր ալիքը բռնկվել է հուլիսի 7-ին առևտրային նավերի վրա կատարված հարձակումներից եւ դրան հաջորդած փոխադարձ ռազմական հարվածներից հետո։ Բերլինում անհայտանձը շուրջ 11 ժամ շարունակ պատանդ է պահում սուպերմարկետներից մեկի գանձապահին։ Միջադեպը տեղի է ունեցել Գերմանիայի մայրաքաղաքի Մարիենֆելդե շրջանում։ Տղամարդը եղել է խանութի վերջին հաճախորդը։ Նա հուլիսի 10-ին տեղական ժամանակով մոտ 22:00-ին մտել է խանութ, ապա հանկարծակի հանել մեծ դանակ եւ սկսել սպառնալ գանձապահին։ Դեպքի վայր անմիջապես ժամանել են ոստիկանները, այդ թվում հատուկ նշանակության ստորաբաժանումների ծառայողները։ Նրանք ողջ գիշեր գտնվել են տարածքում եւ հսկողություն իրականացրել։ Իրավապահների տվյալներով կասկածյալը դեռ շարունակում է գտնվել սուպերմարկետի ներսում, իսկ ոստիկանությունը անընդհատ կապի մեջ է նրա հետ։ Դեռ հայտնի չէ, թե ինչ է նա պահանջում։
Չինաստանի Հենչժոու քաղաքում հորդառատ անձրևների եւ ջրհեղեղների հետևանքով վնասվել է տեղի օցաբուծական ֆերման։ Մոտ 900 սողուն է դուրս եկել ֆերմայից, որոնց թվում եղել են ինչպես անվնաս ջրային, այնպես էլ թունավոր օձեր, կոբրաներ եւ կրայտեր։ Իշխանությունները Հենչժոուի ժողովրդական հիվանդանոցում ստեղծել են շտապ օգնության հատուկ ուղի, համալրելով հակաթույների պաշարները։ Տեղում աշխատում են որոնողափրկարարական խմբեր, հատուկ սարքավորումների միջոցով որսում են օձերին։ Տեղի բնակիչներին հորդորվել է զգույշ լինել, խուսափել խոտածածկ տարածքներից եւ ջրամբարներից եւ ինքնուրույն չփորձել բռնել օձերին։